Կիրակի ժամը 22-ին Սուրանկյան հերթական թողարկմանը դիտեք։ Երեխայի ծննդյան համար տրվող միանավակ գումարների համահարթեցումն ու դեմոգրաֆիային սպառնացող վտանգները, որ ընտանիքներն են ունենում 5 եւ ավելի երեխա, եւ արդյոք նոր օրենքը չի դանդաղեցնի բնակչության աճը։ Ոչ թե միլիոնների հասնող միանվագ նպաստ կտա, այլ բոլորի դեպքում միևնույն է։ Ինչ պատճառաբանություն է դրվում։ Խթանի չհանգամանք իրանից չի ստեղծում։ Արագ սպառվելով դնում են այդ ընտանիքին աղքատության մեջ։ Դա չի կարող բարոյական մոտեցում լինել։ Պետք է խրախուսել 3 եւ ավելի երեխա ունենալը։ Խաղաղ պայմաններում զոհվածին ծառայողներն ու իրավապահների կասկածելի գործելավոճը, ինչու չեն հավատում ինքնասպանության պաշտոնական վարկածին եւ ինչու են սպաները մնում անպատիժ։ Գինը կարող է դնել մեր տղեկի մահը զորամասացում են դեպքի առողջությամբ։ Սպանության դեպքը որակվել էր ի սկզբանե որպես ինքնասպանություն, կարող են լինել ինքնավնասման, փակելու, ծածկելու փորձ։ Պայմանավորված է այսպես կոչված քրեական ենթամշակույթով։ 19 զինծառայողի մահացության դեպք է արձանագրվել։ Անասնագլխականակի շեշտակի նվազումն ու պետական կառույցների աշխատանքից դժգոհ ֆերմերները, գնել տեղական թե դրսից ներկրված բուտ, հարցի պատասխանի բացակայությունն ու խելացի անասնագոմերի տապալված նախագիծը։ Ներդրումներ կատարեցին գյուղատնտեսության ոլորտում։ Ես սարերում անասուն էի ման գալիս։ Չի կարողանում իրեն ապահովել, նույնիսկ ինքը իրեն ապահովել անհրաժեշտ հումքով։ Մարդիկ այդտեղ ապագա չեն տեսնում։ 529 գլուխ խոզ անպատասխան թղթաբանությունով թաղել ենք։ Բեռնատարի մեջ մխրճվածն ու հորն ու մորը սպանացի ձերբակալությունը, որտեղ հայտնաբերեցին, որ անվող անչափահասին եւ արդյոք մեղավորը նախագահի աշխատակազմի բալանսում հաշվառված մեքենայի վարորդն էր։ 15 տարեկան տղա երեխա։ Միայնակ մոր տառապանքներն ու հացին կակա ասող երեխաները, ինչու էր թաքցնում առողջական խնդիրը եւ ինչպես էր խնամքով փշրանքներ բաժանում երեխաներին։ դեցիկը ջուրակաթ չի հասցնում ուտելիք արդի երեկը դա եւ կասի դուրսարի ընկերները կանչում են իրենց տնօրեններին, բայց մեկ եմ կարելի կանչում մեջ կնած ցավում շատ ժամանակ փայտովաման գալիս շատ դժվար է շատ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։